Այո, պարոն Մարուկյանը ճիշտ տեղ հասավ եւ ես այդտեղից կշարունակեմ։ Ինչի՞ է ազգային ժողովի նախագահ ընդունել այս թեկնածությունը, եթե այդ թեկնածությունը ֆորմալ առումով այդքան խոցելի էր։ Ինչպես տեսնում եք, ես իմ հետ բերել եմ մի քանի փաստաթղթեր։ Եվ այսպես 7 թվականի մարտի 21-ին համապատասխան գրությամբ Հանրապետության նախագահ ազգային ժողովին է առաջադրել Գոռ Հովանեսյանի թեկնածությունը։ Մենք այստեղ ինչպես հարկն է ուսումնասիրել ենք փաստաթղթերը և պարզել, որ թեև Սահմանության 20-րդ հոդվածի համաձայն և Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է և օրենսդրության համաձայն հղումները չանեմ, չձանձրացնեմ լեզվի մասին օրենքով և այլ փաստաթղթերով, այլ իրավական ակտերով, պետական մարմինները պարտավոր են փաստաթղթերի ստեղծման, ձևավորման, շրջանառության ապահովման և պահպանման գործընթացը, օրենքի իմաստով գործառույթը կատարել գրական հայերեն լեզվով, ներկայացված փաստաթղթերի առնվազն մի զգալի մասը հայերեն թարգմանություն չունեցել, ներկայացված են եղել ոչ հայերեն, այլ օտար լեզվով, տվյալ դեպքում գերմաներենով։ Բացի դրանից, օրենքը շատ հստակ սահմանում է ինչպիսի փաստաթղթեր պետք է ներկայացվեն։ Մի մեջբերում, սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու առաջադրվելու մասին գրավոր դիմում ընկծվում են թեկնածուի կենսագրական տվյալները պարունակող քարտ, իրավաբանի որակավորումը, ստանալուց հետո թեկնածու իրականացրած մասնագիտական գործունեության նկարագրությամբ, կցելով համապատասխան ապացույցներ։ Եվ հետո բացում է, այդ թվում պաշտոնի անձնագիր կամ այլ փաստաթղթեր, որոնք հավաստում են մասնագիտական իրավաբանական ստաժ դիտարկող աշխատանքում աշխատանքային պարտավորությունները։ Հիմա, եթե իրավացիորեն հարցնում եք, եթե այդ ապացույցները կցված չեն, եթե հայերեն չէ, եթե եւ այլն, չի եք ընդունել այս փաստաթղթեր եւ թեկնածություն, որովհետեւ կարելի է կարճել օրենքի տարին և խանգարել իրավասում առնին տվյալ դեպքում Հանրապետության նախագահին իրականացնել իրեն վերապահված լիազորությունները։ Արդյոք սա ճիշտ մոտեցումա, վստահ եմ, որ ոչ, օրենքի տարը երբեք չպիտի գերակա լինի օրենքի ոգու նկատմամբ։ Եվ եթե իրավասում առնին Հանրապետության նախագահին վերապահված սահմանադրական դատավորի թեկնածու առաջադրել, ապա պետք է այդ թեկնածուն գրանցել և հնարություն տալ, ինչի հնարություն օրենքը տալիս է, սահմանել ժամանակ, դգրավոր դիմել իրավասում առնին տվյալ դեպքում Հանրապետության նախագահին, առաջարկելով շտկել տեղի ունեցած ձևական սխալները, հենց այսպես էլ օրենքում գրված է, շտկել ձևական սխալները։ Ահա սրա համար ես գրանցել եմ թեկնածություն և գրությամբ դիմել Հանրապետության նախագահին, առաջարկելով լեզվական և այդ ապացույցների մասով շտկել ձևական սխալները դիմումի։ Ինչի՞ մի պատասխան ստացել եմ Հանրապետության նախագահից նամակ, պատասխաննամակ, որտեղ մանրամասն նկարագրված է թեկնածության ձևավորման, այսինքն մրցույթի պրոցեսը, ներկայացումը, նաև ասվում է, որ նախկինում այլ լեզուներով ներկայացված են եղել տարբեր թեկնածություններ, բայց ազգային ժողով առարկություն չի ունեցել դրա մարմնում, վերջը տարբեր բանից հետո ասվում է, որ այդ ամեն ինչը մեր ապացույցները ներկայացնելու պահանջը և խնդրանքը կփոխանցվի թեկնածուին և իրենք էլ դա կանեն, որից հետո թեկնածուն ներկայացրել է նոր փաստաթղթեր, և ինչն է հետաքրքիր, այստեղ նոր փաստաթղթերով ոչ թե էլի մի մասը հայերեն թարգմանությունները եկել են իհարկե, ոչ թե հիմնավորվում է նախորդ կենսագրական քարտում կամ CV-ում կենսագրության մեջ նշված տվյալները հիմնավորող ապացույցներ, այլ ներկայացվում են նոր կենսագրական տվյալներ, մասնավորապես, եթե առաջին դեպքում ի սկզբանե ներկայացված էր, որ 2001-2002 թվականներին պարոն Հովանեսյան աշխատել է տնտեսական դատարանում կադրերի գծով տեսուչ, և չկար որևէ ապացույց, որ այս կադրերի գծով տեսուչը իրավաբանական գործունեությունը, իրավաբանական մասնագիտական գործառույթների ընդհանրող հաստիք է, և հիմա այս նորում սրա փոխարեն ավելացվել է մի նոր կենսագրական տվյալ, որի սկզբանե չկար, համաձայն որի Գոռ Հովանեսյանը աշխատել է կա տերեկանք իրավաբանի հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունից, որտեղ ասվում է, որ Գոռ Հովանեսյանը այսինչ ժամանակ աշխատել է քրեական իրավունքի հանձնաժողովի ղեկավար
եւ միջազգային սահմանական իրավունքի հանձնաժողովի ղեկավար։ Սա էլի տերեկան, քան որ նա աշխատել է, էլի ինչպես օրենքը պահանջում է, իրավաբանական մասնագիտական գործունեություն ենթադրող գործառույթները նկարագրված չեն, այդպիսին պիտի լինի օրինակ պաշտոնի անձնագիր, այսինքն այս տերեկանքը բացի նրանից, որ չի նկարագրում այդ գործառույթները եւ չի հավաստում մասնագիտական գործունեությունը, բոլորովին նոր հաստիքի մասին է, որի սկզբանե ազգային ժողովի նկարագրվածը չի եղել եւ վերաբերում է օրինակ 2005-ից 7 թվականներին, մինչդեռ տեխնացիոյի կենսագրության մեջ 2006-13 թվականներին նշված է, որ նա աշխատել է սահմանադրական դատարանում։ Հիմա ես չեմ հասկանում այս սահմանադրական դատարանում աշխատանքը եւ երիտասարդ իրավաբանների հայկական ասոցիացիայի ասոցիացիայում աշխատանքը մասնակիորեն համընկնում են իրար։ Ես չկարողանամ, որ ընդեղ աշխատել է կեսդրույք, ընդեղ էլ աշխատել է կեսդրույք, եթե դա եղել է կամավորական աշխատանք, հարցերի մի ողջ շարան, որը ցավում են, բայց թեկնածուն, որքան էլ որ ազգային ժողովի նախագահը հնարություն ուզերել է ուղել որոշ այդ սխալները եւ վերացնել այս շփոթը, շարունակաբար չի հնարություն չի եղել է շփոթը վերացնել, այս շփոթը մինչև հիմա ներկայացված փաստաթղթերում առկա է, եւ ինչի այդուամենայնիվ ազգային ժողովի նախագահը թողել է թեկնածուը, որովհետեւ 2 օր ժամանակ է տրված այս շփոթը վերացնելու, ես ասեցի, ես գրություն եմ գրել, ստացել եմ պատասխան, որից հետո եկել են, այսինքն ինչ եղել ավելին քան 2 օրում, եւ այլուհետեւ հնարություն չկա այդ թեկնածուն այլևս չգրանցելու։ Այսինքն ըստ էության ազգային ժողովի նախագահի կողմից, ես սա պլանը իմ անձի մասին չեմ նայվալ, խոսում որպես ինստիտուտի, արվել է ամեն ինչ, որպեսզի հնարություն տրվի թեկնածուին եւ նրա թեկնածուն ներկայացնող իրավասի մարմին, այն է հանրապետության նախագահին, ապահովել անհրաժեշտ փաստաթղթերի ամբողջական փաթեթը, ամեն ինչ արվել է մի գրությամբ, հետո եւ վերջը, բայց այդ շփոթը կա եւ հիմա թեկնածությունը ներկայացված է ձեր դատին։ Մյուս կողմից շատ լավ է, որ ես քննարկում եղավ այստեղ ոչ միայն մասնագիտական, այնտեղ գումար ենք պարոն Բաղդասարյանի ասած, որ ես քի չգիտել, որ մի տեղեկանք ընդհանրապես իրենց կազմակերպությունից է, որտեղ ընդեղ նշված է ենթադրենք 6 ամիս, բայց մի քանի օրվա մասին է խոսքը, Տիկին Մակունցի ասածը եւ այլն։ Եվ հիմա այս հարցն է ձեր դատին, այստեղ կարծում եմ ոչ միայն քաղաքական որոշման հարց է, ոչ միայն մասնագիտական, այլև շատ հստակ ես ինքս տեսնում եմ ազգային ժողովի որպես ինստիտուտի նկատմամբ մերիս ունեցած հարգանք։ Շատ կան շատ լավ թեկնածուներ, որոնք այս կամ այն առումով մի քիչ չեն համապատասխանում, մեկի մի ստաժը չի լինում, մեկի մի իմացած լեզուն կամ չգիտեմ ինչ։ Հիմա մենք ամեն անգամ պիտի ոտնահարենք այս հարցը, անտեսենք այս հարցերը, ես չգիտեմ, սա գաղտնի քվեարկություն է տեղի ունենալու, կարծում եմ յուրաքանչյուրը իր որոշումը կդրսևորի այդ քվեարկությամբ, բայց կարծում եմ, որ այս ողջ հարցերի համատեքստում կա նաև ազգային ժողովի պատգամավորների կողմից ազգային ժողովի նկատմամբ դրսևորվելիք հարգանքի հարց, եւ վերջում այսօր առավոտից այնքան խառը քննարկումներ եղան, որ ես թերացա եւ չհիշեցի մի կարևոր հանգամանք, մեր գործընկեր Արսեն Ջուլֆարակյանը բրոնզե մեդալով վերադարձել առաջնությունից, եւ նաեւ այլ մարզիկներ, մեր հայրենակիցներ փառահեղ մասնակցություն են ունեցել եւ մեդալներ են բերել, առաջարկում եմ ծափարել պարոն Ջուլֆարակյանին։